Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի հրաժարականը պահանջող երկրպագուների ՖԱՖԱ կումբի անդամները պնդում են, որ ֆեդերացիան խոչընդոտում է իրենց մուտքը մարզադաշտ։ Երկրպագուները պնդում են, թե օրեր շարունակ փորձել են տոմսեր գնել մարտի 25-ին հանրապետական մարզադաշտում կայանալիք Հայաստան-Բելարուս ընկերական խաղի համար, բայց նույն շարքից մեծ քանակությամբ տոմսեր նրանց չեն վաճառում։ Այսով փորձ է կատարվում, որ մենք չգնանք խաղին։ Դա միանշանակ արդեն բարդ է։ Երբ տարբեր պատճառը բանացնելով սկսված առաջին օրվանից մենք բացահայտում ենք, որ հենց մեր սեկցիայից գնել են 90 տոմսեր ներքևի հատվածից եւ 4-5 տոմս վերևի հատվածից, ընդհանուր առմամբ 200 տոմս հենց առաջին օրը սպառվել են մեր սեկցիայից, իսկ մենք սովորաբար 400 տոմս ենք գնում։ Երբ հաջորդ օրը գալիս ենք, մեզ հայտարարում են, որ գիտեք ինչ, վաճառքի համակարգը միայն հարավային տրիբունայի, որտեղ որ ձեր սեկցիան է, դա խափանվել է եւ երկու օր խափանված է մնում։ Հավաքականի վերջին հանդիպումների ընթացքում ՖԱՖԱ կումբի անդամները հենց մարզադաշտում բողոքի ակցիաներ էին անցկացրել, որոնք հետո տեղափոխվեցին փողոց, իսկ պահանջն էլ դարձավ ֆեդերացիայի նախագահի հրաժարականը։ Այդ իրադարձություններից հետո հավաքականի առաջին խաղը հենց Բելարուսի հետ հանդիպումն է։ Այսօր ՖԱՖԱ կումբի անդամները կրկին փորձեցին տոմսեր ձեռք բերել։ Նրանց մոտեցավ մարզադաշտի ներկայացուցիչը եւ ասաց, որ միտումնավոր իրենց դեմ քայլեր չեն արվել։ Պարզապես տարբեր կազմակերպություններ մեծ քանակությամբ տոմսեր գնելու համար դրանք ամրագրել են ֆուտբոլի ֆեդերացիայի միջոցով։ Բոլոր տրիբունաներից, բոլոր սեկտորներից կարող են ձեռք բերել։ Հյուսիսային էլ կարող են։ Հյուսիսային էլ կարող է, բայց կարող է իրար կողք չլինի։ Խնդիրը դա է։ Այսօր երկրպագուներին հաջողվեց տոմսարկղից 70 տոմս ձեռք բերել, բայց չկարողացան պարզել, թե ովքեր են ամրագրել տոմսերը։ Ամրագրված է 9000 տոմս, այսինքն յուրաքանչյուր հատված, որ կա կուբիկ մարզադաշտում, մոտ 80%-ը ամրագրված է։ Պարզ հասկանում ենք ինչ է տեղի ունենում, այսինքն ցանկանում են կազմակերպված երկրպագուների շարժում, կոնկրետ ՖԱՖ-ը չկարողանա մեկ կոմպակտ նստի մարզադաշտի ինչ-որ հատվածում։ Ֆուտբոլի ֆեդերացիայից պատասխանեցին, որ Բելարուսի հետ ընկերական խաղի հանդեպ նման հետաքրքրության պատճառը թերևս այն է, որ սա դարպասապահ Ռոման Բերեզովսկու հրաժեշտի խաղն է։ Մեր հարցինի պատասխան ֆեդերացիան ևս հրաժարվեց հրապարակել, թե ովքեր են ամրագրել ընկերական խաղի տոմսերը։